պատիվ ունեմ ներկայացնելու մի մարդու, ում որոշ չափով պարտական են իրենց ողջ հաջողությամբ ռուսական էստրադայի գրեթե բոլոր գերաստղերը, ոչ միայն ռուսական, բավական է հիշել, որ իր գրած երգերով Եվրատեսիլ երգի մրցույթում ներկայացել են 5 երկրի 8 ներկայացուցիչներ. Կարեն Կավալերյան, բանաստեղծ երգահան, ռոքի ու էստրադայի ռուսաստանյան աստղերի երգացանք մտած ավելի քան 1000 երգերի հեղինակ. Never, never let you go. You are the one I'm searching for. Flesh on my flesh, bone on my bone. Love's coming in the Կարեն, շտոպ պանյայց սաբիսետնիկը պրեմց սիվա պոպ։ Կարեն, զրուցակցիս ճանաչելու համար նախ հետաքրքրվում եմ իր արմատներով։ Ինչ գիտեք ձեր նախնիների մասին։ Դուք Մոսկվայում եք ծնվել, բայց ծնողները, եթե չեմ սխալվում, Թբիլիսիից էին։ Нет, у меня по папиной линии корни. Ոչ, հորս կողմի արմատները Ջավախքից են, իսկ մորս կողմը Վրաստանի Կախեթիայի շրջանից է, այն ժամանակ Կախեթյան հայաբնակ էր, այսինքն վիրահայ ենք։ Հայրս Մոսկվա է տեղափոխվել դեռ պատերազմից առաջ 1935 թվականին, մայրս ավելի ուշ։ Ինչ մասնագիտություն ունեին ծնողները։ Հայրս զինվորական օդաչու էր։ Ես գրեթե վստահ եմ, որ զինվորական օդաչուների որդիների մեծ մասը երազում է դառնալ հենց զինվորական օդաչու։ Ոչ, դա իմ մասին չէ։ Ես իմ մտածելակերպի կառուցվածքով զինվորական մարդ չեմ։ Այդ իմաստով ավելի շատ մորս եմ քաշել։ Նա լեզվաբան էր։ Դե անգլերենի ձեր իմացությունը հաստատ մայրիկից է։ Այո, մայրս հետախույզների պատրաստող ուսումնական հաստատությունում անգլերեն էր դասավանդում։ Դե դուք արդեն կարող եք պատկերացնել, թե անգլերենի որքան լավ էր տիրապետում։ Բնական է, որ ես էլ մանկուց անգլերենը ռուսերենի պես գիտեի, դա ինձ շատ օգտակար եղավ իմ հետագա կարիերայում։ Դուք գիտեք, որ երկերի համար խոսքեր եմ գրում նաև անգլերեն։ Երբ սկսեցիք բանաստեղծություններ գրել։ Երբեք բանաստեղծ չեմ եղել ու պոեզիայի հետ որևէ առնչություն չունեմ։ Պոեզիան իմ կողմից շատ սիրված արվեստ է, բայց իմ առած գործը փոքրինչ այլ է։ Ես արվեստով չեմ զբաղվում։ Այսինքն դուք ձեր արածը արհեստ եք համարում։ Ես ստեղծագործում եմ, բայց արվեստ իմ արած գործը չէի անվանի, համենայն դեպս այն հաստատ պոեզիա չէ, ես պարզապես երկերի համար խոսքեր եմ գրում, ու անում եմ դա արդեն գրեթե 40 տարի շարունակ։ Ամեն ինչ սկսվեց, երբ Մոսկվայի ավտոճանապարհային ինստիտուտի ուսանող Կարեն Կավալերյանը բուհական ակումբում հիմնեց իր սիրողական ռոք խումբը։ Պրոֆեսիոնալ երաժիշտների համար առաջին անգամ երգի խոսքեր համարձակվեց գրել 2 տարի անց, 1985-ին։ Բրավո խմբի համար նրա գրած Starry Atel երգը հիթ էր ճանաչվել, իսկ այն կատարած Ժաննա Ագուզարովան դարձել էր գերաստղ։ Այդ շրջանում Կավալերյանը երգեր էր գրում նաև Chris Kelmi Rock Atelier-ի Բրիգադա S Վիսակոսնայ Լետա խմբերի համար։ Կարենով կեղծանվամբ համագործակցում էր heavy metal կատարող Չորնի Կոֆե խմբի հետ։ 1989-ին լեգենդար Պարկ Գորկովա խմբի համար անգլերենով գրել էր Fortress երգի խոսքերը։ Այն չարթերի մեջ էր հայտ նվել ոչ միայն խորհրդային միությունում, այլ նաև ԱՄՆ-ում։ Դրանից հետո Կավալերյանը պահանջված էր նաև որպես անգլերեն գրող հեղինակ։ Չնայած Ամերիկա տեղափոխվելու առաջարկներին, մեր հայրենակիցը մնաց Մոսկվայում ու շարունակեց աշխատել ռուսական ռոքի աստղերի հետ։ Նրա խոսքերով գրած երգերը կատարել են Լիգա Բլուզա, Ռոնդո խմբերը, Օլգա Կարմուխինան, Մաշինա Վրեմենի երաժիշտներ Պյոտր Պատգարադեցկին ու Ալեքսանդր Կուտիկովը։ Ես սկսել էի երաժշտությամբ զբաղվել 1982-ին, իմ ստեղծած խումբը ֆանք և սոուլ էր կատարում, մի քիչ էլ դիսկո, իսկ ես խմբի պրոդյուսերն էի, երազում էի հայտնի պրոդյուսեր դառնալ, երաժիշտներ ունեի, երաժշտություն գրող կար, իսկ երկերի համար խոսքեր գրող չէինք գտնում, տղաները ինձ ասացին, դե դու անգլերեն լավ գիտես, գիտես նաև թե արտասամանյան ռոք խմբերի երգերը սովորաբար ինչի մասին են, մի բան գրի էլի, այդպես էլ սկսվեց, այդ խմբով
աշխատեցինք մինչև 1985-ը։ Բաս գիտար էր նվագում Տիմուր Մարտուզաևը։ Տիմուրը տեղափոխվեց նորաստեղծ Բրավո խումբ, որը տարիներ հետո լեգենդար դարձավ։ Բրավոյի երաժիշները նույնպես երկերի տեքստերի հետ խնդիրներ ունեին։ Մի օր Տիմուրը ինձ խնդրեց իրենց օգնել այդ հարցում։ Երաժշտություն ունեին նոր երգի համար, առաջարկեցին, ես գրեմ խոսքերը, գրեցի, ու այն դարձավ հաջողությունը եկավ այդ երգով։ Нет, я так не сказал бы, потому что Чей яси, 1985-ին Bravo-ն դեռ ընդհատակում գործող խումբ էր։ Այն մեծ բեմերում դեռ հանդես չէր գալիս ու ձայնասկավառակներ չէր թողարկում։ Այ 2-3 տարի անց իմ խոսքերով գրած Bravo-ի երգերը իսկապես հնչում էին արդեն բոլոր պատուհաններից։ Քիչ ուշ հաջողությունը սկսեց տարածվել նաև խորհրդային միության սահմաններից դուրս, քանի որ անգլերեն երգող հայտնի Park Gorky-ը ռոք խումբը ալբոմի մեջ ներառեց ձեր խոսքերով գրած իր հայտնի երգը։ Да, в этом 89-й год уже Парк Горького, да. Այո, դա արդեն 89 թվականն էր։ Խմբի պրոդյուսեր Ստասնամինը հրաշալի պայմանագիր էր կնքել ամերիկյան խոշորագույն լեյբլներից մեկի հետ։ Պարկ Գորկովի խումբը ահռելի իրարանցում էր առաջացրել հարավմտյան ռոք աշխարհում։ Այդպիսի հաջողության մասին ոչ մի ռուսական խումբ չէր կարող երազել։ Պարկ Գորկովի խումբը հանդես էր գալիս Սկորպիոնսի, Բոն Ջովի, Օզի Օսբորնի հետ միասին, ու իմ գրած երգը հնչում էր իրենց երգերի հետ նույն բեմից։ Հավատս չէր գալիս։ Երկերի մի մասը անգլացի ու ամերիկացի բանաստեղծների խոսքերով էին գրված, ու հատկանշական այն էր, որ ամերիկացի հեղինակների գրած խոսքերը Նյու Յորքում ալբոմը թողարկելիս խմբագրում էին, իսկ իմ խոսքերում պրոդյուսերները ստորակ այդ անգամ չեն փոխել։ Հետաքրքիր է, ռուսաստանցի հայի գրած խոսքերը ինչպես էին կարողանում դիմանալ մրցակցությանը, հաշվի առնելով, որ անգլերենը հեղինակի առաջին լեզուն չէ։ Կարևորը ոչ միայն ու ոչ այդքան լեզվի գրող լինելն է, ավելի կարևոր է իմանալ այն մարդկանց մշակույթ, ովքեր երգերի սպառողն են։ Իսկ ես այդ ժամանակ ամերիկան միայն հոլիվուդյան ֆիլմերով գիտեի։ Մի օրինակ բերեմ, Պարկ Գորկովի խմբի համար իմ գրած երգերից մեկում կային այսպիսի խոսքեր. «Քո ամրոցը իմ առջև այլևս չունի պարիսպներ»։ Դե պարզ է, որ դաղ չկան ուղված տղայի խոսքեր են։ Մի օր խմբի վոկալիստը ինձ ասաց. «Կարեն, ախր այս խոսքերը չեն համապատասխանում մեր ամերիկյան լսարանի մենթալիտետին»։ Հասկացիր, մեր համերգներին գալիս են 16 տարեկան աղջիկներ, որոնցից յուրաքանչյուրը պատրաստ է մերկանալ ու մեզ տրվել հենց բեմի վրա, իսկ դու ինչ-որ պարիսպների մասին ես գրում, ակտուալ չէ։ Այդ աղջիկները պարզապես չեն հասկանա, թե ինչ պարիսպների մասին է խոսքը»։ Ահա թե ինչի համար է պետք իմանալ լսարանի մենթալիտետը։ Կարեն, կատարողները հաճախ էին ձեզ խնդրում ինչ-որ բան փոխել երգերի խոսքերում։ Պատահում էին դեպքեր, երբ նման խնդրանքներով դիմում էին, բայց մի բան եմ նկատել, որքան բարձր է եղել արտիստի եւ նրա պրոդյուսերի կարգավիճակը, այդքան ավելի քիչ են խմբագրվել իմ գրած տեքստերը։ Դա իսկապես օրինաչափություն է։ Ну тут ещё одно обстоятельство есть. Դե այստեղ եւս մի հանգամանք կա։ Որքան ավելի բարձր է խոսքերի հեղինակի կարգավիճակը, այդքան ավելի դժվար են արտիստներն ու պրոդյուսերները համարձակվում դիմել նրան տեքստերը վերանայելու խնդրանքով։ Нет, вы знаете, вот этой зависимости нет. Меня пытались Չի ասի, ինձ փորձել են խմբագրել արտիստներ, որոնք դրա իրավունքը հաստատ չէին վաստակել։ Իսկ օրինակ Ալլա Պուգաչովան, երբ ծանոթանում էր իր պատվերով իմ կողմից գրած տեքստերին, երբեք ոչ մի տարր չէր փոխում։ Նույնը կարող է ասել նաև ռուսաստանյան գերաստղերի շատերի մասին, ընդ որում դա վերաբերվում է նաև էստրադայի երաժիշտներին։ Դե դուք գիտեք, որ ես ոչ միայն ռոք խմբերի համար եմ երգեր գրել, այլ նաև փոփ կատարող աստղերի համար։ Ռուսական ժամանակակից էստրադայի աստղերի թվում հազիվ թե գտնեք մեկին, ով ինձ երգ չի պատվիրել։ Սլովա Կալերնա Կավալերյանա, մուզիկա Կիմա Բրեյդբուրգա, Աերոպորտը։ Կարեն Կավալերյանի խոսքերով գրված երգերը կատարած ռուսաստանցի էստրադային երգիչներից շատերը առաջին մեծության գերաստղեր են. Ալլա Պուգաչովա, Ֆիլիպ Կիրկորով, Լարիսա Դոլինա, Սոֆիա Ռատարու, Վլադիմիր Պրիսնիկով, Լեոնիդ Ագուտին, Քրիստինա Արբակայտե, Լայմա Վայկուլե, Սոսո Պավլիաշվիլի.
Այդ երկերի մեծ մասը հայտնվել էր չարթերի գագաթներում։ Կավալերանի խոսքերով գրված երկեր են կատարել նաև արտասահմանյան աստղերը։ Նրանց թվում են իտալական հայտնի Ռիքի Էփովերի խումբն ու աշխարհահռչակ օպերային տենոր Խոսե Կարերասը։ Մեր հայրենակիցը համագործակցել է նաև ազգությամբ հայ երաժիշտների հետ։ Աշխատել է Ստաս Նամինի, Հովանես Մելիքփաշայևի, Նիկոլայ Արությունովի, Արմեն Մարտիրոսյանի, Ալեքսեյ Չումակովի հետ։ Բացառիկ ստեղծագործական ձեռքբերումների համար Կավալերյանը դափնիների է արժանացել Պաշիր 2008 հայկական ազգային մրցանակաբաշխությանը։ Նա 18 անգամ մրցանակ է ստացել տարվա երկ համառուսաստանյան մրցույթում, 10 անգամ դափնեկիր է ճանաչվել նոր երգեր գլխավորի մասին փառատոնում։ Կարեն, ստեղծագործական կարիերայի առաջին փուլում դուք միայն ռոք կատարողների համար էիք գրում, հետո սկսեցիք նաև էստրադային երգերին տեքստեր գրել, ինչն է ավելի հետաքրքիր։ Անկեղծ ասած, ինձ խոշոր հաշվով միևնույն է, թե որ ոչ երգերի համար եմ խոսքեր գրում, ես սիրում եմ ռոք։ Ռոք կատարողների հետ համագործակցությունս խաթարվեց միայն այն պատճառով, որ ռոքի վերելքը, որը կար 80-ականներին, փոխարինվեց անկումով։ Հիմա չկան երբեմնի ռոք կատարողների պես խարիզմատիկ դեմքեր, դա իր պատճառը, որ սկսեցի աշխատել էստրադային երաժիշտների համար, իվերջո ես էլ եմ մարդ, ես էլ եմ ընտանիք պահում։ Ասացեք, իսկ ինչով են տարբերվում ռոք խմբի համար գրված երգի խոսքերը էստրադա կատարող երգչի համար գրված երգի խոսքերից? Շատ պարզ է տարբերությունը, ռոք կատարողների համար գրված տեքստում ավելի շատ պետք է երևա նրա անձի դերը, նա իր անունից պետք է խոսի։ Բացի դրանից, ռոք երգի խոսքերը պետք է ավելի բրուտալ լինեն, նույնիսկ եթե սիրո մասին է երգվում, ամեն ինչ պետք է ավելի կոշտ լինի, դե իսկ էստրադային երգերի խոսքերից հանրաժեշտ է անել բոլոր սուր ծայրերը, կտրող, ծակող ոչինչ չպետք է լինի, այդ ժամանակ երգը ավելի լավ կընկալվի։ Կարեն, ձեր ստեղծագործական կարիերայի որոշ հատվածում դուք թաքցնում էիք ձեր անձը, հանդես գալով կեղծանվամբ, բայց նույնիսկ այդ կեղծանունը մատնում էր այն, որ դուք հայ եք։ Երբ ես պատանի էի, հեվի մետալ շատ էի սիրում, հիշում եմ, հեվի մետալ կատարող Չորնի Կոֆե խմբի ձայնասկավառակի վրա հայտնաբերել էի գրառում այն մասին, որ երգի խոսքերի հեղինակը Ոման Կարենովն է, հպարտանում էի, որ հայ է։ Դե ինչ Չորնի Կոֆե առանց հայ է։ Հովհաննես Մելիքփաշայևն էր։ Այո, հենց նա էլ ինձ առաջարկեց համագործակցել։ Ինչու էիք խուսափում ձեր ազգանունը հիշատակելուց? Ահա թե ինչու, ի տարբերություն ձեզ, ես հեվի մետալ չէի սիրում, ռոք սիրում եմ, բայց ոչ այդքան ծանր, ես որոշել էի կեղծանվամբ հանդես գալ, որ հեվի մետալը չասոցացվի ինձ հետ, այդ էր պատճառը, որ Մելիքփաշայևին ասացի, Վանիկ, ես քեզ հետ կաշխատեմ, բայց ազգանունս մի գրի, կեղծանուն փնտրելիս հեռու չգնացինք, անունս Կարենը կեղծանունս էլ դարձավ Կարենով, ամեն դեպքում երևում էր, որ հայ եմ։ Դուք նաև բազմաթիվ այլ հայերի հետ եք միասին աշխատել, դա պատահականություն էր, թե ինչ-որ ձգողական ուժ կար, որ համախմբում էր ձեզ։ Բացարձակ պատահականություն էր, պարզապես հայերը մեր ասպարեզում շատ են և նրանց մեծ մասը տաղանդավոր են, դե Ստաս Նամինի հետ շատ վաղուց ենք ծանոթ, եղել են նախագծեր, որոնց երկուս էլ մասնակցել ենք։ Իրինա Անտոնյանը իմ համահեղինակն է, Լիգա Բլուզը խմբի հիմնադիր Կոլյա Հարությունովը իմ շատ մտերիմ ընկերներ, դժվար եմ տարել նրա մահը, Արմեն Մարտիրոսյանի հետ հաճույքով համագործակցում էի Եվրատեսիլի շրջանակներում, իսկ Հովանես Մելիքփաշայևի հետ մինչև հիմա էլ մտերիմ ենք, թեև նա վաղուց արդեն Ռուսաստանում չի ապրում, Վանիկը իմ ընտանիքին հարազատ մարդ է, նա Քերուս, հայտնի երաժիշտ Լևոն Օգանեզովի մոտիկ ընկերներ, իդեպ ասեմ, որ Լևոն Քերին իմ կյանքում շատ մեծ դեր է կատարել, բայց ես երբեք ինձ թույլ չեմ տվել չարաշահել, օգտագործելով նրա հետ իմ ազգակցական կապը։ Արևմտյան երաժիշտների համար դուք երգեր գրել եք, դե չհաշված մեծն օպերային տենոր Խոսե Կարերասին։ Դե Կարերասի մասին ձեր հիշատակումը կարելի է նաև չափազանցություն համարել, քանի որ ես երգի խոսքեր եմ գրել ոչ թե հենց նրա համար, այլ պարալիմպիկ խաղերի համար, մեր երգը 2014 թվականին Սոչում կայացած պարալիմպիկ խաղերի օրհներգն էր, բացման Խոսե Կարերասը այն կատարել էր Դիանա Գուրցկայայի հետ։
սակայն ոչ մի ստեղծագործողի անուն այդքան հաճախ չի հնչել Եվրատեսիլի բեմահարթակից, որքան ձեր անունը։ Այդ իմաստով դուք համարվում եք բացարձակ չեմպիոն։ Հիմա արդեն ես չեմ միակ չեմպիոնը, շվեդացի Թոմաս Գուստավսոնը հետ կիսում ենք առաջին տեղը։ Որպես համահեղինակներ մենք Եվրատեսիլում կատարած երկերի քանակով համարվում ենք ռեկորդակիր։ Ես արդեն չեմ էլ հետևում Եվրատեսիլին։ 2002-ից 2013 թվականներին Կարեն Կավալերյանի խոսքերով գրված երկու տասնյակ երգեր տարբեր երկրներում մասնակցել են Եվրատեսիլի ազգային ընտրական փուլերին։ Ընդ որում եղել են տարիներ, երբ Եվրատեսիլում հնչելու համար մրցակցել է մեր հայրենակցի խոսքերով ստեղծված միաժամանակ 5 երգ։ Եվրատեսիլ մրցույթում ի վերջո ներկայացվել է Կավալերյանի երգերից 8-ը։ Հետաքրքիր այն է, որ դրանք կատարել են 5 տարբեր, երբեմն նույնիսկ հակառակորդ համարվող պետությունների ներկայացուցիչներ։ Ռուսաստան, Ուկրաինա, Հայաստան, Վրաստան, Բելարուս, բոլորն էլ հեշտությամբ անցել են եզրափակիչ փուլ։ Իսկ Դիմա Բիլանը 2006-ին ու Անի Լորակը 2008-ին երկրորդ տեղն են զբաղեցրել։ Լավագույն տասնյակի մեջ են եղել 2007-ին Հայկոյի կատարած Anytime You Need և 2010-ին Եվա Ռիվասի Ով եթե ոչ դուք, իրավունք ունեք գնահատել Եվրատեսիլի արդար լինելը։ Իսկապես ամեն ինչ արդար է այդ մրցույթում։ Դե, մինչև որոշ եզր, այո, արդար է։ Իսկ այդ եզրից հետո… Իսկ այդ եզրից հետո արդեն արդար չէ, ինչպես եւ ամենուր շոու բիզնեսում։ Պարզաբանեք։ Դե տեսեք, ամենագլխավորը այն է, որ կազմ կոմիտեն ի սկզբանե գիտի այն 5-6 երկրների ցանկը, որոնք պատրաստ են ընդունել հաջորդ տարվա Եվրատեսիլը։ Այդ երկրները տարբեր եղանակներով կարողանում են հասկացնել, որ ունեն մրցույթը անցկացնելու համար անհրաժեշտ կամք և ռեսուրսներ, չեմ ցանկանա փակակ ձեր բացել, ինքներդ էլ հասկանում եք։ Այստեղ պարտադիր չէ փնտրել կոռուպցիա իր ավանդական ընկալումով։ Պարզապես կազմ կոմիտեն շահագրգռված է, որ մրցույթում հանկարծ չհաղթի մի երկիր, որը ի վիճակի չէ հաջորդ տարվա մրցույթը պատշաճ ձևով անցկացնել։ Եթե դա տեղի ունենա, կազմակերպիչները նյութական մեծ կորուստներ կունենան։ Պատկերացրեք, ինչ կպատահի, եթե օրինակ Մալթայի պես փոքր երկրի ներկայացուցիչը հաղթի, մրցույթը կտապալվի։ Դե բայց կարող է չէ պատահել, որ թարսի պես հենց Մալթայի ներկայացուցիչը լավ երգով է հանդես գալիս ու հեռուստադիտողն էլ իրեն է ձայն տալիս։ Այդ դեպքում կատարողին դեմ կքվեարկի ժյուրին, չէ որ ժյուրիի խոսքն էլ մեծ կշիռ ունի, որոշակի բալանս է ստեղծվում դրանով։ Եթե կազմ կոմիտեն ցանկանա, կգտնի լծակներ, որ հեռուստադիտողների նախընտրած կատարողը առաջին տեղից իջնի երկրորդ տեղ, մարդ պետք է չափից դուրս մի ամիտ լինի, որ հավատա Եվրատեսիլի բացարձակ արդարությանը։ Մի խոսքով, այսպես ասեմ, եթե մի երկիր շատ-շատ ուզենա ընդունել իր մոտ Եվրատեսիլը, կկարողանա դրան հասնել։ Կարեն, Եվրատեսիլի շնորհիվ դուք մտերմացաք Հայաստանի փոփ երաժիշտների հետ ու դրանով նաև թարմացրեցիք ձեր կապը պատմական հայրենիքի հետ։ Ու պատահական չէ, որ ձեր գրած Apricot Stone երգը ազգային շատ հստակ ուղերձ էր իր մեջ պարունակում։ Իհարկե, կոնկրետ ուղերձ էի այդ տեքստով փոխանցում։ Ես ներկայացրել էի հայտնի պատճառներով աշխարհով մեկ սփռված հայերի կարոտը հայրենիքի հանդեպ։ Միայն չցանկացողը կարող էր չնկատել այն, որ դա հայրենասիրական երգ է։ Թեև Հայաստանում երբեք չեմ ապրել, ինքս էլ եմ զգում այն կարոտը, որի մասին գրել եմ։ Ծնողներս ինձ հատուկ չեն քարոզել ազգային արժեքներ, բայց նրանք խրախուսում էին, որ ես օրինակ Ռաֆի կարդամ, կամ այլ հայդասականների։ Այդ իմաստով կարծում եմ իմ գրած խոսքերը ամենևին էլ ձևական չեն։ Apricot Stone-ում ես գրում էի սրտիս զգացածը, ու բնական է, որ ես պետք է հրաժարվեի այդ երգի խոսքերը գրելու համար հոնորարից։ Պարզապես կան բաներ, որոնք փողի համար չեն կանում։ Նույնը վերաբերում է երգին, որը 44 օրյա Ղարաբաղյան պատերազմից հետո գրեցինք Արմեն Մարտիրոսյանի հետ, պրոդյուսեր Ռաֆայել Մինազբեկյանի նախաձեռնությամբ։ Պատերազմից հետո իմ սիրտը նույնչափ էր ցավում, որքան յուրաքանչյուր հայ սիրտը։ Կարծում եմ, դա երգից էլ է զգացվում։ Я вернусь, ты вернись, будет верность твоя, как награда. Ты вернись, я вернусь, да хранит нас с тобой, свет, громота.
Какой-то период вы перестали. Եկավ մի պահ, երբ զգացիք, որ երկերի համար խոսքեր գրելը ձեզ արդեն հետաքրքիր չէ։ Հիմա ավելի շատ թատերական նախագծերով եք զբաղված։ Դա ավելի հետաքրքիր է։ Вы знаете, там несколько причин сразу про Մի քանի գործոն միաժամանակ դեր խաղաց, որ դադարեցնեի երկեր գրել։ Դե նախ երկեր գրելը երիտասարդ մարդու գործ է։ Իսկ ես վաղուց արդեն պատանի չեմ։ Զգում էի, որ պատրաստ եմ փոխել ինչ-որ բան իմ ստեղծագործական կյանքում։ Հիմա հաճույք եմ ստանում գրքեր ու երաժշտական պիեսներ գրելուց։ Երկեր գրելը փողի տեսակետից իհարկե ավելի շահեկան է, բայց թատրոնի հաճույքը ոչինչի հետ չես համեմատի։ Թատերական նախագծերով Կարեն Կավալերյանը տարված է երկկիցը հաջողությամբ է ստեղծագործում նաև Արցախի ասպարեզում։ Նրա գրած «Պարեր Կրետի բնում», ինքնակենսագրական վեպն ու «Մետրոպոլ հոթելի գաղտնիքները» նովելների հավաքածուն շատ լավ են ընդունվել և ընթերցողների, և գրաքննադատների կողմից, իսկ հրատարակիչները Կավալերյանից նոր ձեռագրեր են պահանջում։ Կարեն, առաջին անգամ Հայաստան այցելեցիք, երբ 50 տարեկան էիք։ Հիմա պատմական հայրենիքի հետ ձեր կապը ավելի ամուր է։ Ընդամենը 2 անգամ եմ եղել Հայաստանում, պատմական հայրենիք կրկին վերադառնալու առիթ եմ փնտրում։ Հուսամ, որ այդպիսի առիթ կդառնա Երևանի թատրոններից մեկում ձեր մյուզիկլի պրեմիերան։ Հենց դա եմ ձեզ մաղթում։